ԱՄՆ-ի արխիվային 1880 թվականի քարտեզ Դիարբեքիրից մինչև Բաքու նշված է որպես Հայաստան, slim.am-ը գրում է. Ամերիկյան քարտեզ 1880 թվական, հրատարակում, տեսեք որտեղ է գտնվում Հայաստանը և որտեղ է գտնվում Ադրբեջանը. Դիարբեքիրից մինչև Բաքու նշված է որպես Հայաստան, իսկ Ադրբեջանը գտնվում է Անդրկովկասից դուրս Արարսգետից հարավ, Իրանի կազմում, Վարդան Հարությունյան. Նշենք, որ օրեր առաջ Անահիտ Վարդանյան ցգրել էր. Հայ ժողովուրդը բնիկ է ամբողջ հայկական լեռնաշխարհում. Դա ապացուցել են գիտնականներ, Գամկրելիձեն, Իվանովը և բազմաթիվ ուրիշ գիտնականներ։ Հայկական լեռնաշխարհը տարածվում է Եփրատից մինչև Կուրարաքսյան միախառնումով պատկերվող եռանկյունաձև ամբողջ տարածքը։ Երբ դեռևս Արարատյան թագավորության Ուրարտուի ժամանակաշրջանում հզոր հայոց թագավորները նվաճում ու յուրացնում էին այդ տարածքները և դրանցից էլ արևելք ընդհուպ մինչև Բաքու, հայոց հնագույն Բակուրակետ քաղաքը և Կասպից ծովն ընկած տարածքները ուր էին դուք քոչվոր։ Ախկոյունլու և Կարակոյունլու ցեղախմբերի հետնորդներ, որ շատ ավելի ուշ 12-ից 13-րդ դարերից ներթափանցեցիկ Պարսկաստան, այնտեղից էլ հայկական լեռնաշխարհ, ապա բյուզանդական կայսրության անհերատես քաղաքականության հետևանքով տարածվեցիկ մինչև անատոլիական բարձրավանդակում, հասնելով մինչև միջերկրական ծով և Դարդանելի ու Բոսֆորի նեղուցներ։ Թե 1918 թվականին Օսմանյան կայսրության և Աթաթուրքի խորամանկությամբ Ադրբեջան հորջորջված պետությունով է քպարտանում, գուցե Ստալինի դրած ադրբեջանցիներ անվանումով, սա է ձեր պատմությունը։ Եթե սա է, ուրեմն մեր գյուղերում լեռների լանջերին պատսպարված ամենափոքր մամուրն անգամ ձեզնից ավելի հին պատմություն ունի։ Ադրբեջանի պատգամավորն Իրանին սպառնացել է հրթիռային հարվածներով, Avroranews.am-ը գրում է։ Ադրբեջանցի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովը Ադրբեջանի հետ սահմանին Իրանի նախաձեռնած զորավարժությունները պրովոկացիա է որակել, հաղորդում է Փաստինֆոն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Ադրբեջանի հետ սահմանին կազմակերպում է պրովոկացիոն զորավարժություն, իսկ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին Աստանայում Ադրբեջանի նախագահի հետ զրույցում հայտնում է ոչ տեղին զգուշացումներ տարածաշրջանում օտարերկրյա ռազմական ներկայության անթույլատրելության մասին։ Միաժամանակ իրանական մոլակրատիան ամենայն հավանականությամբ օտարերկրյա չի համարում Հայաստանում ռուս զինվորականներին և ներողամտորեն է վերաբերվում հայ-ադրբեջանական սահմանին, ինչ որ եվրոպացի դիտորդներ ներգրավելու Հայաստանի մտադրությունը, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատգամավորը։ Ավելին, նա հայտարել է, թե Ադրբեջանում վաղուց են ծանոթ իրանական խղաթյուրված աշխարհընկալման և քաղաքականությանը, ու բավական հանդուգն ձևակերպմամբ խորհուրդ են տալիս Իրանին ձեռնապահ մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների ճնշումներից։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Slim.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմեր թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի
կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջեւ։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարեւոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել։ Սակայն Արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետեւյալը, թուրք քաղաքագետ Սլիմ Կետեմը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղ ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցկտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել։ Սակայն Արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը, լրագիր կետեմը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակշռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմից նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը
Հայաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարել է, որ Աստանային Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին Ալիև Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ կոշտ ռետորաբանությունը, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով քննարկվում է նույն ռուսական օրակարգը։ Հայաստանին պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքերի թմբկահարումը ռուսական մեդիա հարթակում, հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը աշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է իրենց ագենտուրային իշխանության եւ ընդդիմության ջանքերը բավարար չեն։